Համաձայնագրին վերադառնանք, ասում եք ավարտին են մոտենում բանակցությունները, համաձայնությունները, սակայն աշխարհակաղակական համատեքստը կարծես մենք չնկատենք, ասենք քան իրադարձությունները Էրբիավում Ամերիկայի հետ ռուսների միջև բանակցությունները ավարտվում են, առանց մեծ խաղացողների որոշումների միտը երկու կարող են համաձայնություն կայացնել։ Այդ ուզում եմ աշխարհակաղակական համատեքստը նկատի ունենալ, հարմար է մեր բանակցությունների ավարտին, այս պահին։ Այո, շատ հարմար է, հենց դրա համար էլ մենք բանակցությունները եւ այդ տեքստը պայմանագրի փակել ենք այլևս։ Պարոն Սիմոնյան, Գյումրիում մեծ պետությունների ԱՄՆ-ի ու Ռուսաստանի որոշումներին աշխարհակաղակական։ Այսինքն ինչ աշխում, սպասեմ ինչ, սպասենք որ ինչ լինի, ուզում եմ։ Չէ, մի հատ օրինակ բերեք, էլի ձեր հարցի։ Օրինակ սպասում ենք, որ, չգիտեմ, Տրամպը զանգահարի եւ ասի եկեք կնքենք, բա ինչի՞ պետք է սպասենք, ուզում հասկանալ։ Ուկրաինայի հարցում Լավ, հարգելիս, մենք մեր հարևանի հետ ուզում ենք խաղաղության պայմանագիր կնքենք։ Հիմա ես Էլ-Ռիադի բանակցություններին ինչի սպասեմ, ուզում հասկանալ։ Ես չգիտեմ, Ադրբեջանը եւ Հայաստանը կարծում եմ այդքան ուժ ունեն, որ ինքնուրույն որոշեն իրենց ճակատագիր։ Եթե ինչ-որ մեկը կուզենա դրան աջակցի, մենք տեսնում ենք, որ 50-ից ավելի հայտարարություններ կան երկրներից, ազգային ժողովներից, արտաքին գործերի նախարարներից, կազմակերպություններից, միություններից, ինչի պետք է։ Ես ուղղակի որ հարցը տալիս եք, մի տեսական օրինակ բերեք, որովհետև ձեր հարցը հաճախ ուղղակի ուզում եմ հասկանամ ինչ կապ ունի Ուկրաինան Հայաստանի Ադրբեջանի խաղաղության պայմանագրի հետ։ Ոնց օրինակ Գյումրիում ընտրությունների հետ մի րոպե։ Երկու պատգամավորի անձնախելությունից զրկելու եւ ինչու հիմա առաջացավ նման միջնորդության անհրաժեշտությունը։ Ոնց է դա ինչու հիմա պետք է չառաջանար։ Գործի հետ կապված 7 տարվա վավերության գործը Հովիկ Աղազարյանը։ Տեսեք, ես այդ մանրամասներին չգիտեմ։ Հիմա տեսեք, եթե Տարոն Մարգարյանը օրինակ մասնակցեր ինչ որ ընտրությունների, պետք է ասեիք, ահա, ընտրությունների է մասնակցում, դրա համար հիմա եղավ։ Հիմա որևիցե բան չի կատարվում, ասում եք ինչի եք հիմա բանանում։ Դե ինչ կապ ունի, ուզում հասկանամ այդ բաները, որ ուզում եք կապեք միշտ չի, հա, լինում է որ տենց ինչ որ նպատակ են ունենում, չեմ բացառում պատմության մեջ եղել է որ նման բան եղել է, բայց ինչ եք ուզում կապեք այն բանը, ասենք հարյուրավոր, հազարավոր մարդկանց զանգում են, ասում են, գիտեք ինչ, ձեր այդ տուգանքի հետ կապված խնդիր կա։ Հիմա բռնել եք, կապել եք Գյումրիա տեխնացուներից մեկի հետ, որ իշխանությունը տուգանքի միջոցով փորձում է Գյումրիա տեխնացուի վրա ճնշում։ Այսինքն ճնշման էլ ձև չկար, պետք է հենց այդ բանը տեղի ունենար։ Չէ, իհարկե չունենք։ Տեսեք, մի հատ բան ասեմ, ձեզ մի հատ տենց պատմություն կա, երբ որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը գտնվում էր ընդհատակում եւ որոշում կայացվեց, որ վարչապետը պետք է գնա դատախազություն, ես անմիջականորեն մասնակցություն եմ ունեցել այդ գործունեության մեջ եւ մեքենայով տեղափոխել եմ իրան դեպի դատախազություն, այն հայտնի տեսանյութը որ մտավ, ասեց՝ «Բարև ձեզ, ես Նիկոլ Փաշինյան եմ», դրանից ուղիղ 3 օր հետո ես նամակ եմ ստանում դատախազությունից, որ ինձ հրավիրում են դատախազություն։ Ես մտածեցի, որ իրոք դա երևի վերաբերում է նրան, որ արդեն ես տարել եմ դրա հետ կապված, երևի Նիկոլ Փաշինյանի հետ կապված է, պարզվեց իմ մոտ էլի տուգանքի հետ, իմ ՍՊ-ի տուգանքի հետ համընկավ, բայց մինչև ես գնացել հասել եմ դատախազություն, ես վստահ եմ եղել, որ դա կապված է 3 օր առաջ Նիկոլ Փաշինյանի դատախազության մոտ հասցնել։ Ուստի եկեք ֆիքսենք, որ միշտ չի, որ դա կապ է ունենում բանի հետ։ Քվեարկության հետ կապված, երբ որ դատախազը կգա, կներկայացնի, երեք մեր մոտ տենց թեթև քննարկում ա եղել, տենց չաթային մակարդակում, հա, իրար մեջ գրվելով, ով տեսել է, ով ծանոթացել է, խմբակցությունը կքննարկի եւ իր կարծիքը կհասցնի։ Արմով SMS ուղարկել է։ Ում Չաթի մեջ։ Չէ, չաթում ինքը չկա։ Ինքը իր միակ չաթ ունի, որտեղ ինքը ուղարկում է, եթե պետք է։ Գյումրի ընտրություններին իշխանությունը ունի մտահոգություններ, ամեն դեպքում ԿՊԱ-կանների ագրեսիվ հայտարարություններ, հա, ոչ քաղաքական գնահատականները տարբեր տեխնացուների վերաբերյալ խոսում է այն մասին, որ ըստ էության Սարիկ Մինասյանի վարկանիշը ցածր է եւ ԿՊ-ն օգտագործում է հին մաշված սկավառակը թալանի, պատվալներից դուրս եկողների եւ այլն։ Ես ուզում եմ հասկանամ, ինչ որ մեկի մոտ Գյումրիում կամ Հայաստանի Հանրապետությունում այլ կարծիք կա, որ Գյումրիում Վարդանիկը
եւ Մարտունը եւ մնացածը ներկայացնում են նախկին իշխանությունները։ Ինչ որ մեկի մոտ կասկած կա։ Տենց մարդ կա, որ ասում է մեկը կա, որ ասում է Վարդանիկը դա նոր քաղաքական ուժ է, պրոեվրոպական եւ նոր բարքերի։ Այդ մարդը, այդ տիկին, բայց ձեր հարցին պես պատասխանեցի կարելի է ես վերջացնեմ իմ պատասխանը։ Շնորհակալ եմ տիկին։ Կա ինչ-որ մեկը, որ մտածում է, որ դրանք տես նոր առաջադեմ ուժեր են եւ իշխանությունը բարձավ է, բարձ չի ով է, Վարդանիկին ճանաչում եք, ազգային ժողովում եղել է, կա մարդ, որ չի ճանաչում իրան, այն մյուսներին ճանաչում եք։ Գյումրեցին, գիտեք ինչ, ես իսկ այդ վարկանիշների հետ կապված ես համարում եմ, որ հիմա մենք վարկանիշներից խոսալու կարիք չունենք, որովհետեւ ես հավատում եմ Գյումրեցու իմաստությանը, ես գիտեմ, որ ինքը բոլորին լավ ճանաչում է, այդ բոլոր ձևերը շատ լավ գիտի եւ կգնա իր ճիշտ որոշումը կկայացնի։ Եթե ասում է արեք գնանք գաղութ քպականներին, ասում արեք գնանք գաղութ տենանք ով լավ տղա դուրս կուկա այնտեղից կարող է։ Հա, դե իրեն եմ։ Դե նախ եւ առաջ ինքը չի հասկացել ինքը որտեղ է հայտնվել։ Ինքը չի հասկացել որտեղ է հայտնվել, իսկ իր տեղը իրոք գաղութում է ինձ թվում, հա։ Որովհետև ես ազգային իշխանությունը ես հասկանում եմ որ դուք նյուզեյեմից եք ձեր սեփականատերը տենց բան ունի բայց մեր իշխանության ժամանակը Ռոբերտ Քոչարյանը չի ձեր սեփականատերը մեր իշխանությունը չի խառնում օրենսդրական գործունեության մեջ չեք նկատել այս 7 տարվա մեջ ինչի չկպնեմ ինչի դուք ապացուցեք ինչ ապացուցեմ որ Ռոբերտ Քոչարյանի ժամանակահատվածում քաղբանտարկյալներ են եղել բացեք ինքը չի ձեր սեփականատերը ապացուցեք մենք միասին ինքը չի հարցնում եմ ես չգիտեմ ես հերքեք եթե ասեք որ պարզվի որ խիդազր Ռոբերտ Քոչարյանը որ սեփականությունը ունենում դա զրպարտությունը հանգստացեք լավ հասկացա բան ասեցի սեփական մի հարցակվեք վրա ստորագրահավաք կհավաքեմ ձեր դեմ գոռում եք իմ վրա մի ինձ բուլինգի ենթարկեք դուք Գրիփսիմե Ջեբեջյանը չեք մի Խիմենա Գրիփսիմե Ջեբեջյանին է պետք է կարելի ենթարկել բուլինգի մի արեք մի գոռա ես քաղաքական գործ ներողություն հանգիստ այսինքն ասել որ սեփականատեր Ռոբերտ Քոչարյանը մի րոպե ինչու՞ դες վրթովվեցիք ասեք որ տես չի հանգստացեք հանգիստ սպասեք ով ասեց Տենց ասեցի, հա, չէ, տենց չասեցի, դուք սխալ լսեցիք։ Ասեց դուք Գրիփսիմե Ջեբեջյանը չեք, որ ձեզ բուլինգի ենթարկեք։ Ասեցի միայն Գրիփսիմե Ջեբեջյանին է հնարավոր ենթարկել բուլինգի։ Հանգստացեք, տենց չեմ ասել։ Դա նկատի չէ։ Ասեց դուք Գրիփսիմե եք, ասի մենակ Գրիփսիմեին վերաբերյալ չի, դա, հա, ես դա եմ ասել, մի անհանգստացեք։ Այլ հարց ունեք։ Մի րոպե, սպասեք։ Որ լրատվամիջոցներ կասեք, կհուշեք, հա, ասեք։ Հայաստանը վավերացրել է հռոմի ստատուտը, ու այդ քննարկումների ժամանակ արտահայտվում էր, որ պետք է միջազգային քրեական դատարան հայց ներկայացնել, պատժել հանցագործներին։ Ինչն է պատճառը, որ մինչև այսօր 1.5 տարի է որևէ գործ չունենք միջազգային։ Ես ներողություն եմ խնդրում, հասցեատերը ես չեմ, ես միջազգային դատարաններ հայցեր ներկայացնելով չեմ զբաղվում, ամեն դեպքում նաև որպես իշխանության ներկայացուցիչ այդ հայցերը իմ քննարկման առարկա երբևիցե չեն հանդիսացել եւ չեն հանդիսանում, որտեվ ես նեղ մասնագիտական իմ ազգային ժողովի օրենսդրական գործունեության մեջ եմ բան եղած։ Հա։ Այդ օրենքը եթե մենք այդ բանը եթե չվավերացնեինք, մենք լրիվ ուրիշ իրականության մեջ էինք ապրելու։ Օրինակ կարող էր Հայաստանի Հանրապետության տարածք շատ ավելի շատ տեղերում ներխուժած հակառակորդ ունենային, կարող էր Հայաստանի Հանրապետությունը իր ինքնիշխանության աստիճանը այսքան չլիներ։ Ես բոլորի հարցերին պատասխանել եմ։ Չէ, ես ոչ մեկին չեմ քննադատում, եթե ես քննադատելու լինեմ, ես տեսախցիկների առաջ բոլորին կքննադատեմ։ Այլ հարցեր ունեք։ Հնարավոր է, շնորհակալ եմ, մի գնացեք։ Վերադառնալով Գյումրու ընտրություններին Վարդան Ղուկասյանը 3 հարցազրույց է տվել եւ կներեք իր բառն եմ ասում քպականներին անվանել անդասկի արագ եւ նաեւ նշել որ իրեն Վարդան իրավարում նաեւ այդ համար եւ նաեւ Ռուբեն Մխիթարյանը անվանել է թուրք բոլոր նրանց ովքեր որ քպեին։ Չէ, բայց Ռուբեն Մխիթարյանը տես բան։ Ես անկեղծ ասած հիմա ամեն մեկի ասածը այդ իրանց ասացվածները պետքա մեկնաբան, չգիտեմ դա ճիշտ է թե ճիշտ չի, որովհետեւ նախ ինքն է իրան Վարդանիկ անվանում։
չգիտեմ տեսել եք թե չեք տեսել, որ Վարդանիկ Պրիդյոտ ինչ-որ ռուսերեն բաներ է խոսում։ Երկրորդը, եթե նման բան ասում, ինչ ասեմ, ինքը մտածում է, որ ինքը վախի եւ ինչ-որ տենց գողական բաներով պետքա գյումրեցու սիրտը գրավի, ես ասում եմ, ես հավատում եմ գյումրեցուն, ես վստահ եմ, որ գյումրեցին ճիշտ որոշում է կայացնել։ Չգիտեմ, ես որ նայում եմ, ես ճիշտ ԿՊ-ին է ընտրելու։ Ես չգիտեմ, բայց համենայն դեպս հին բաների վերադարձ չի լինելու։ Այն ժամանակներին, երբ որ օրինակ Քոչարյանի իշխանության ժամանակ, Սերժ Սարգսյանի իշխանության ժամանակ, երբ որ քաղբանտարկյալներ կային, երբ որ չկային ազատ մամուլ, չկար ազատ մամուլ, ով ասում, բայց հասելով չի միջազգային կառույցների զեկույցներ գոյություն ունեն։ Արմեն Աշոտյանին համարում են քաղբանտարկյալ։ Ով ինքը իր փոքրիկ շրջապատը։ Միջազգային կառույցներ են։ Ուրա մի հատ օրինակ կբերեք այդ դրա օրինակ միջազգային կառույցի անունն ասեք, զեկույց ասեք, լսում եմ։ Եվրոպական ԵԽ-ում անընդհատ այդ հարցը քննարկվում։ Չէ, փաստաթուղթ ասեք, դուք բան ասացիք, պնդում արեցիք, հիմա ապացուցեք դա։ Ո՞վ է համարում, բացի Արմեն Աշոտյանի քաղաքական, այսպես ասած, շրջապատից եւ Արմեն Աշոտյանի սատարողներից, մի հատ ինձ կասեք, որ միջազգային կառույցն Քաղաքական ճնշումներ չկան Հայաստանում։ Հարգելիս, օրախել իմ ու ձեր գնահատականի հարցը չի, ոչ ես կարամ ասեմ չկա, ոչ դուք կարող եք ասել կա։ Դրա համար կան միջազգային կառույցներ, որոնք մասնագիտական գնահատական են տալիս եւ դա համաշխարհային ընդունված փաստ է։ Հիմա ում ինչ բռնեն, բոլորը կարան ասեն սա քաղաքական հետապնդում է, ով որ գիտի հեսա իրան բռնելու են, մտնում է քաղաքականության մեջ մտածելով, որ ստեղ ինքը կարող է դրանով պատասխանվել, հետո ասում է դա քաղաքական հետապնդում է, բայց կա միջազգային կառույց։ Հիմա ձեզ դուք հայտարարություն արեցիք, խնդրում եմ ինձ կամ մարդկանց հրապարակեք այն միջազգային կառույցի զեկույցը, որտեղ որ ասվում է, որ Արմեն Աշոտյանը քաղաքական հետապնդման է ենթարկվում։ Հանուր Արմեն Աշոտյան չի ասում, բայց ասում են քաղաքական Անուն իշխանությունների տվեք, կողմից կան անուն տվեք, կոնկրետ օրինակ բերեք, բռնաճնշում, ասում եմ անուն տվեք, կոռուպցիա, որ ինչի մասին է խոսքը, անուն տվեք, անուն, ասեք Պետրոս Պետրոսյանը հայտարարվել է այս ինչ կազմակերպության կողմից որ բան, ես դա մեկնաբան եմ, բայց դուք ձեր շրջապատում ձեզ թվում է դուք տենց համարում եք, որ այդ տենց է, ուրեմն ամբողջ հանրությունը ու իրականությունը տենց չի, ոչ ձեր պարագայում է տենց, ոչ մեր պարագայում է տենց։ Հենց այս իշխանությունը պետք է միջազգային կառույցների ասացներին ուշադրություն եք դարձնում, հենց պետք չէ, ասում եք օրինակ, երբ որ Freedom House-ը արձանագրեց, որ Հայաստանի ժողովրդավարության հետընթաց կա, ԿՊ խմբակցությունից հայտարարեցին Freedom House-ները չէ, որ պետք է որոշեն Հայաստանի։ Ես կարծում եմ, որ այդ քաղաքական հայտարարության հետևից դուք պետքա գնաք բարձրաստիճան պաշտոնյաների մոտ եւ պետքա գնաք կոնկրետ կառույցների դիրքորոշման հետևից, որովհետեւ այն բոլոր միջազգային զեկույցները, որոնց շնորհիվ մենք կարողանում ենք Եվրոմիության հետ խոսել, առևտուր անել եւ այդ ամեն ինչը առաջ տանել, Հայաստանի այսօրվա իշխանության կարևոր նպատակներից մեկն է եւ մեր հաղթանակներից մեկն է։ Եվ մամուլի ազատությունը դրա վառ օրինակն է։ Պարոն Սիմոնյան, ես ուզում եմ մի հարցումի հետ կապված մեկնել կրկին հարուսական հարաբերությունների։ Եթե օրինակ այնպես ստացվի, որ Գյումրիում մեծամասնության ձայները որևէ ուժ չստանա, օրինակ Վարդան Ղուկասյանի հետ հնարավոր համագործակցություն կարող է լինել իշխանություն կազմելու համար։ Մենք տենց բան չենք քննարկել եւ ես չեմ կարծում, որ Վարդան Ղուկասյանի հետ հնարավոր է իմ անձնական կարծիքը, որ չէ, հիմա պայմանական, հա, չնայած ես դրան չեմ հավատում, բայց եթե կրվենք, ինչն է խնդիրը։ Չէ, խնդիրը այդ չէ, թե նկատեմ համագործակցությունը, կոալիցիա կազմել, որ իշխանություն ձևավորվի Գյումրիում։ Դե ես 5 րոպե առաջ ասեցի, որ իմ կարծիքով իր տեղը հենց իր բերած օրինակ բանտում է։ Հիմա որ քննարկում լինի, ես այդ նույն բանը կրկնելու եմ եւ կարծում եմ իմ գործընկերները կլսեն իմ ասածը եւ իրանք էլ կկիսեն իմ կարծիքը։ Չեմ այդպես բան չենք քննարկել։ Եվ պարոն Սիմոնյան, կրկին հայ-ռուսական հարաբերություններին, բայց ապաշրջափակման թեմայով Հայաստանն ու Ադրբեջանը դեռ համաձայնություն ամեն դեպքում առաջարկները, որ ուղարկվել են, պատասխան չկա, համաձայնություն չունեն։ Պրոցեսը շարունակվում է, բոլոր տրեկերով քննարկումը շարունակվում է։ Հնարավոր է քննարկման արդյունավետության կամ այլ հանգամանքներից ելնելով վերադառնալ օրինակ այն եռակողմ ձևաչափին, որ գործում էր ապաշրջափակման հարցով ռուսական միջնորդությամբ։ Դες բան չի քննարկվում։ Դες բան մենք չենք քննարկում, չենք խոսացել։ Չգիտեմ, որտեղից եք այդ։ Չէ, հարցնում եմ։ Ես անընդհատ այդ ռուսական ստվերը տեսնելու թե դրական, թե բացասական առումով դադարեցրեք։ Փակեք այդ թեման։
ասարիպ Սիմոն։ Սիմոնյան, ձեզ ասում եմ, որ դուք բոլոր ոլորտներում ձեր իշխանությունը ձախողել է ու գեթ մի ոլորտ չկա անդիմությունը, գեթ մի ոլորտ չկա, որտեղ դուք աներկբա հաջողություններ արձանագրած լինեք։ Հիմա կարող եք վերհիշել, թե որ ոլորտներում դուք ունեցել եք հաջողություն այս 7 տարիների ընթացքում։ Բազմաթիվ ազատությունների, իրավունքների տարբեր անվտանգային իդեպ, այո, լուրջ եմ ասում, ինչի։ Դուք չէիք, որ պատերազմից անմիջապես հետո ասում էիք, որ նոր պատերազմա լինելու, որ հեսա հարձակվելու են Հայաստանը վերացնեն, որ նույն բանակցողը չի կարող բանակցել։ Դուք չէիք ասում, որ նույն բանակցողը իր հարցի, մի րոպե, ապոկալիպտիկ են հայտարարությունները, որ արվում էր պատերազմից հետո, անմիջապես պատերազմից հետո։ Մենք այսօր ունենք համաձայնեցված պայմանագիր դիվանագիտության ոլորտում, միջազգային գործընկերների ոլորտում, մենք Հայաստանի Հանրապետությունը իր տնտեսության տարբեր ոլորտներ դիվերսիֆիկացրել է, փոխել է շատ բաներ, մենք այն մակարդակը, որ կա միջազգային մեր հարաբերություններում երբևիցե չենք ունեցել։ Մարդու իրավունքներ, խոսքի ազատություն, որ մեկ ասեմ, ասեք։ Դիվանագիտության հաջողությունը մեր ո՞րն է եղել։ Դիվանագիտության հաջողությունն է, որ մեր երկրին, օրինակ, այն երկրները, որոնք որ գիտեն, որ մենք ՀԱՊԿ-ի անդամ ենք, այնուամենայնիվ զենք են վաճառում, դա հաջողություն չի։ Այն, որ միջազգային դիտորդները քաղաքացիական Հայաստանի Հանրապետության սահմանին են կանգնած եւ դա բարձրացնում է Հայաստանի Հանրապետության անվտանգային մակարդակը, այն որ Հայաստանի Հանրապետության ձայնը լսելի է աշխարհով մեկ եւ մեր գործընկերները թե հայտարարությունների, թե աջակցության առումով, թե այն ծրագրերի, որոնք որ իրականացնում են, անում են, բա ինչ էիք պատկերացնում, այսինքն ինչ պետքա լիներ, որ դեռ չի եղել միջազգային առումով, որ ձեզ հիմա այլ կարծիքի է բերում։ Պատերազմ եղավ, ագրեսոր կողմը Ադրբեջանն էր, բոլորը հավասարության նշան դրեցին, դիվանագիտությունը չաշխատեց։ Ով է հակառակ բանը արել։ Ցույց տվեք երկիր, որ ասենք հավասարության նշան չի դրել, մեղադրել են Ադրբեջանը։ Հանրապետության վրա հարձակման դեպքերը միակողմանի ձևով ուղիղ հայտարարություններով, հասցեական հայտարարություններով քննադատվել են միջազգային գործընկերների կողմից։ Դրա հետևանքն է, որ իրենք բան են ուղարկել, քաղաքացիական այդ առաքելությունն են ուղարկել։ Ու դուք մի բան ասեմ, շատ հնարավոր էր 2020 թվականի պատերազմից հետո եւ տենց պլանել կար եւ ես չեմ բացառում, որ այդ պլանը միգուցե ինչ-որ մարդկանց մտքում կա, որ իմանալ, ունենալ հայելային նույն իրավիճակը, որը եղել է 90-ականներից հետո, այսինքն ադրբեջանական զորքը պայմանական ինչ-որ տոկոս Հայաստանի Հանրապետության տարածքից զավթի, նստի եւ հռչակի, օրինակ այն ինչ-որ հիմա իրանք ասում են, այդ պլանն է եղել Հայաստանի Հանրապետության այլ միջազգային, այսպես ասած, միություններին միացնելու պլանն է եղել, Հայաստանի Հանրապետությունը մարիոնետային իշխանություն բերելու պլանն է եղել, դուք Հայաստանում եք ապրում, դուք այդ ամեն ինչը չգիտեք, մենք պատերազմից հետո մաքսիմալ ամեն ինչ արել ենք ու ես համարում եմ, որ հենց միջազգայինն եք ասում, ամենահաջողված ոլորտը մեր մոտ միջազգայինն է, աննախադեպ բան է, որ ՀԱՊԿ երկիր անդամին որևիցե այլ երկիր, որը որ ՀԱՊԿ-ից դուրս է, ասենք մի հատիկ փամփուշտ վաճառի կամ մի հատիկ փամփուշտ փոխանցի։ Դուք հասկանում եք, դա քաղաքական ինչ մեսիջ է եւ կարեւոր չի թե ինչ են տալիս է, կարեւորը այն է, թե ինչ են այդ հենց այդ գործողությունը, դա նշանակում է վստահության այն աստիճանը, որ քո օրինակ տեխնոլոգիաները չի փոխանցվելու երրորդ ինչ-որ երկրի, որ այդ նշանակում է, որ մենք այդտեղ ներկայացված ենք եւ ես զարմանում եմ, որ այդ հարցն եք տալի։ Շատ ավելի վատ ոլորտներ կան հարցը։ Արցախի ժողովուրդը տեղահանվեց, միջազգային հանրությունը ինչ արեց։ Ինչա։ Արցախի ժողովուրդը տեղահանվեց, էթնիկ զտումներ եղան, ցեղասպանություն։ Ինչ արեց այդ ձեր դիվանագիտությունը կամ միջազգային հանրությունը։ Այդքան գերիներ ունենք, ինչ է անում։ Նախ հետևից գամ, հա, գերիների մասով։ Այդ գերիների ամենամեծ մասը, եթե չեմ սխալվում, վերադարձավ Բլինկենի եւ Վրաստանի միջնորդությամբ, հիշում եք այդ իրադարձությունը։ Չէ, երևի բանի հետ եք խառնում, կոպի հետ եք խառնում։ Կոպի, բայց ասենք այդ գերիների 150 քանիսից դարձավ 11, հետո այն մնացած 12-ը միացան, հիմա 23 ունեն։
այն բանը, որ Հայաստանի Հանրապետությունը ունի այդ դիտորդներին շատ բաներ կա, արի դադարեցնենք այս խոսակցությունը, որտեղ հանուն բաներն եմ ասելու, բայց դու հակափաստար չես կարողանում բերես, ինչ է պետք է լիներ եւ չեղավ։ Այդ նույն միջազգային հանրությունը երբ է ստիպելու, որ ադրբեջանցիները դուրս գան Հայաստանի սուվերեն տարածքից։ Ախր դուք տենց ասում եմ, ապրում ենք մենք բոլորս մի հատ ինչ-որ մոլորակում, որտեղ բնակվում են հայերը ու միայն հայերը։ Այդտենց բան չի լինում, դու պետք է անես այն ինչ որ մենք անում ենք, սահմանազատման, սահմանագծման process-ը։ Դրա ուղղությամբ ամենակարճ ճանապարհն է։ Խաղաղության պայմանագրի ճանապարհը, դա ամենակարճ ճանապարհն է։ Այսինքն ինչ պետք է անեն։ Ուզում եմ հասկանամ, ինչ օրինակ կա դրա, որ մտածում եք, որ այստեղ կիրառելի է եւ չի կիրառվել, եւ ինչ ակնկալիք կա, որ դուք ուզում եք, որ լինի, օրինակ, չգիտեմ, X երկրի կողմից եւ չի լինում։ Այդ որ ասում եք, հələ մի հատ ձեր ակնկալիքն էլ ասեք։ Համաձայնագրի ստորագրելը ինչ է տալու Հայաստանին, որովհետև Լևոն Քոչարյանը հայտարարել է, որ դա պայմանագիր չէ, համաձայնագիր է ընդհանրապես եւ պարտադիր կատարման ուժ չունի։ Լևոն Քոչարյան թող գնա իր գիտելիքները մի քիչ բանանի, ինչ նշանակում պայմանագիր չէ, համաձայնագիր է։ Այսինքն պնդում եք այս պայմանագիր է։ Ինչն է դրա խնդիրը։ Ես ներողություն եմ խնդրում։ Իսկ ինչ տարբերություն դրանց մեջ։ Ով ասում։ Ես ձեզ որպես իրավաբան ասում եմ, մասնագիտական բան եմ ասում։ Որևիցե տարբերություն չկա, դա լեքսիկոնի ոճաբանությունը, որևիցե մեկի պարագայում պարտադիր եւ ոչ պարտադիր բաղադրիչներ չկա, կա Վենայում, եթե չեմ սխալվում, կոնվենցիա կա, եթե պետք է նույնիսկ կարող եմ ձեզ տրամադրել։ Այսինքն այդքան վստահ եմ, կարող եմ ձեզ տրամադրել։ Իրավական առումով նման բան չկա, հիմա որ ինքը ասում է մեկ պայմանագիր է մեծ համաձայնագիր։ Այո, տեսել եմ։ Պայմանագիր է գրած։ Բայց ասենք համաձայնագիրը նշանակում չէ, ախր մի րոպե դրա մեջ տարբերություն չկա։ Անկեղծ ասած չեմ հիշում, կարևորը երկու հիմնական բանն է, իրավական կարևորությունը, այսինքն ինքը իրավական առումով ոչ ստորադաս է, ոչ վերադասա մեկը մյուսից տարբերություն չկա եւ երկրորդը դրանից բովանդակությունը չի փոխվում։ Պարոն Սիմոնյան, Վենետիկի հանձնաժողովից խոսեցիք։ Այսինքն այս Ադրբեջանի եւ Հայաստանի միջև համաձայնագիրը կամ կլինի ուղղակի դուք ուշադրություն դարձնեք իմ հարցերին եւ ոչ թե այն հանգամանքի, որ ներկա եմ այստեղ։ Չդարձնեմ ուշադրություն, որ ներկա եք։ Հարցերին ուշադրություն դարձնեմ։ Դրանն եմ դարձնում, ամենաշատ Հիմա հարցում եմ, այս համաձայնագիրը կամ պայմանագիրը, ինչպես դուք ասում եք, ներպետական համաձայնեցման ընթացակարգերով Հայաստանում անցել է ամբողջությամբ, որովհետև մենք նաև այդպիսի օրենք ունենք միջազգային պայմանագրերի մասին։ Կլինի դուք գնաք ճշտեք ձեր գիտելիքները, նոր գաք ինձ հարցնել։ Դե ես ձեզ տեղեկություն հայտնեմ, որ դուք միջև վերջ չեք ճշտել, որովհետև այդ համաձայնագիրը, պայմանագիրը կամ որևիցե միջազգային փաստաթուղթը անցնում է ներպետական ընթացակարգ, երբ որ ինքը արդեն ստորագրված է լինում։ Երբ որ ինքը ստորագրված կլինի, ինքը անցնելու է սահմանադրական դատարան եւ գալու է այստեղ վավերացման։ Տեսակ որ չգիտեք։ Աճ ու ցախ բոլորին ուղղորդում եք, որ իրենց գիտելիքները բանանեք թարմացնեն, բայց չէ կարծում որ ԿՊԱ-ականներն այդ հարցում ամենախոցելիներն են մինչև առաջին դեմքի մակարդակով սկսած։ Չէ, չեմ կարծում, ինչ եք տես կարծում։ Ուզում ես ասես դու ավելի խելացի ես, քան ես նման պնդում չարեցի։ Բայց ինչ էր կապը։ Այսինքն դու երբ որ ես նման տիպ արտահայտություն չեմ արել, բոլորն էլ սխալական են եւ բոլորն էլ ինչ որ ձևով մշտապես իրենց գիտելիքները թարմացնելու կարիք ունեն, բայց ձեր ասածը կոռեկտ չի, առավել եւս որ դուք ակնարկ եք անում Հայաստանի Հանրապետության ղեկավարին, այլ ավելի կոռեկտ չի։ Երբ որ կգնաք կճշտեք կասկածի տակ դնել Նիկոլ Փաշինյանի գիտելիքները։ Կարելի է կասկածի տակ դնել, բայց իմ ներկայությամբ եւ չէ, ոչ թե հարց մի տվեք, իմ ներկայությամբ նման կարամ վերջացնեմ։ Իմ ներկայությամբ նման հարց տալու պարագայում ակնհայտ է, որ ես դրան բացասական եւ շատ ավելի նյարդային եմ պատասխանելու, քան որևիցե այլ պարագա։ Պարոն Սիմոնյան, Ինչ ժողովրդավարությունը չի թույլ տալիս, որ ազգային ժողովի նախագահը պատասխանի։ Ինչ։ Ես նյարդային պետքա չլինեմ։ Ժողովրդավարության գնալ ձեր գիտելիքները կճշտեք ու կմից կսովորեցնեք, թե որտեղ է գրված, որ չի կարող նյարդայնանալ։ Պարոն Սիմոնյան, կարող եմ որովհետև ասում եմ որ իշխանության ներկայացուցիչը պետք է ավելի զուսպ լինի։ Այդ ով է տենց ասում։
Ես ներողություն եմ խնդրում ԱՄՆ-ի նախագահ հիմա նյարդային է եւ զուսպա ամենադեմոկրատ երկրները, հա։ Բա ում է որ երկրի ժողովրդավար Անգլիայի երկրի ղեկավարը Անգլիայի բերում եմ լսեք որ ես համարում եմ որ հայկական քաղաքական գործիչները բավականին լավն են եւ շատ ու շատ ժողովրդավար երկրներ պետք է սովորեն սենց ժողովրդավար լինելու եւ սենց զուսպ լինելու եւ սենց համբերատար լինելու որտեվ եթե դուք գնաք հիմա այս տեսախցիկների տակ նայեք մեկնաբանությունները բացի իմ մասին վատ բան գրելուց նաև գրում են թե ոնց է պարոն Սիմոնյանի նյարդերը դիմանում ես դրան պատասխանել եմ այլ չեմ պատասխանել բայց ես դրան պատասխանել եմ չէ բայց ես դրան պատասխանել ուզում եք մի հատ էլ հարցեք նույն հարցը տվեք եթե ձեզ դա կուրախացնի ես չեմ լսել այդ հարցի պատասխանը կգնաք կնայեք տեսնում եք որ շատ ինֆորմացիա կա որ չունեմ ես դրան պատասխանել եմ այլ հարցեր Սիմոնյան մի քանի անգամ հայտարարվեց վերջին օրերին այդ Վենետիկի հանձնաժողով սահմանադրությունները փորձաքննության ուղարկելու մասին, այդ մտահոգությունները փարատելու մասով նման առաջարկ արվել է գրավոր ընթացակարգով, բացի թե դա բանավոր բանավոր իմ կարծիքն էր, որը որ ես հնչեցրել եմ։ Ձեր թիմից էլի են հնչել տեսակետը։ Դե ես ուրախ եմ որ համընկել եմ։ Իսկ հնարավոր է ամեն դեպքում այդպիսի նախաձեռնություն լինի, եթե Բաքուն շարժի։ Չգիտեմ, չեմ բացառում։ Այլ հարցեր կան։ Շնորհակալություն։